Դաշնամուրից հնչող ակորդներում կարոտ է ու հիշողություն, որոնք մենակատարը փոխանցում է ունկնդրին։ Երաժշտության մեջ անցյալի հուշերն է անբարել դաշնակահարուհի Լիլիա Մանուկյանը։ Այդ նույն մեղեդիները տարիներ առաջ հնչեցնում էր ամուսնու երաժիշտ դաշնակահար Աշոտ Մանուկյանի հետ։ Արդեն 11 տարի է նրա կատարումները Աշոտ Մանուկյանի հիշատակի համար են։ Աշոտ Մանուկյանը ծնվել է 1960 թվականին Ռուսաստանում, երաժշտական կրթություն ստացել Գերմանիայում, սակայն հայրենիքին հազար թելով կապված լինելը նրան ի վերջո վերադարձրել է Գյումրի։ Այստեղ էլ նա կատարելագործվել է դաշնամուրային արվեստում։ Աշոտ Մանուկյանը դասավանդել է Կարամուրզայի անվան երաժշտական ուսումնարանում, թիվ 4 երաժշտական ուսումնարանում, նվագել է հայտնի բեմերում, արժանացել է մրցանակների։ Այդպիսի մրցույթներից մեկի ժամանակ, երբ ժյուրիի կազմում է եղել, ապագա կնոջը Լիլիային է հանդիպել։ Լիլիան հուզմունքով ու ակնածանքով է հիշում, պատմում իրենց հանդիպման ու միասին անցած ստեղծագործական ուղու ամենավառ դրվագները։ Ես շատ եմ ուզում, որ այդ մրցույթը հաղթեմ եւ ես ընդգրկվեմ, եւ ինքը ինձ մոտեցավ, մի քանի երաժշտական խորհուրդներ տվեց եւ շատ խիստ ու շատ բարդ էր։ Այդ 15 րոպեում ես փորձեցի իր խորհուրդներով արդեն ուրիշ ձևով նվագել այդ ստեղծագործությունը եւ արտերկիր մեկնեցինք, ունեցա հրաշալի համերգներ։ Բացի դաշնակահար լինելուց Աշոտ Մանուկյանը նաև մի շարք երաժշտական ստեղծագործությունների հեղինակ է։ Քեզ հետ, Սիրո բերքրանք, նվիրում, դիալոգ, գրել է նաև մանկական երգեր, հեղինակել գիտական աշխատություններ եւ հոդվածներ, որոնք մինչև օրս անտիպ են։ Երաժիշտը հարգանք եւ ճանաչում է վայելել իր տաղանդի եւ նվիրումի համար, եւ արվեստագետին բնորոշ համեստությամբ երբեք չի սիրել խոսել սեփական ձեռքբերումների մասին։ Փոխարենն այդ արել է երաժշտությունը։ Ինքը չէր սիրում ընդհանրապես, որ արձագանքեին իր մասին։ Ինքը լուռ էր եւ ես ավարտելով Չայկովսկու դպրոցը երաժշտական, այնուհետև կոնսերվատորիա, ասպիրանտուրա կատարելագործվել եմ Մոսկվայում, արտերկրում, շատ անվանի երաժիշտներ են ինձ դասավանդել, բայց իմ մեծ ուսուցիչին իրեն եմ համարում։ Հորս ես հիշում եմ հիմնականում որպես շատ ռացիոնալ եւ լուրջ մասնագետ, որը միշտ փորձում էր կյանքի խնդիրների լուծմանը շատ լուրջ մոտեցում ունենալ եւ նույն բանը ինձ է սովորացրել։ Ես կասեի դա հիմնական բանն է, որ ես իրանից ժառանգել եմ։ Մարկը եւ Ալենը երաժիշտների որդիներն են։ Նրանք հանդիսականի շարքերում մայրիկի կատարումներով վերադառնում են անցյալի օրեր։ Նրանցից ոչ մեկը երաժշտության ուղիով չգնաց, թեև ավագ որդին Մարկը ժամանակին ջութակի դասեր է առել այս դպրոցում։ Պատմում է այն, ինչ հիշում է հորից եւ խոստովանում, որ թեև չի շարունակել ծնողների մասնագիտական ուղին, նրանցից ստացածը մնացել է որպես անփոխարինելի դաս ու կյանքի փորձառություն։ Կար տարիներ, որ ես չէի կարող պատկերացնել իմ քնելը առանց երաժշտության եւ մի սենյակ ինձանից կողքի սենյակում միշտ մայրս կամ հայրս ինչ որ բան են նվագում դաշնամուրի վրա կամ համերգին են պատրաստվում կամ ինչ որ ուրիշ միջոցառմանը եւ մի պահ եղել էր, որ ես պետք է ուրիշ երկիր գնայի կրթության հարցերով եւ հասկացա, որ քնելը իմ համար դժվար է դարձել, քանի որ լռություն էր եւ ես արդեն այդ կարգի սովոր էի երաժշտությանը, մանավանդ դաշնամուրին եւ դա երևի թե ամենատակ հիշողություններից մեկն է իմ համար։ Իրենք ոնց են վերաբերվում առհասարակ երաժշտությանը, ճիշտ է, շփում չեմ ունեցել պարոն Մանուկյանի հետ, բայց տիկին Լիլիայի հետ շփվելով կարող եմ ասել, որ շունչը իր մեջ էլ կա։ Աշոտ Մանուկյանի անունն ու վաստակը գնահատվում է նաև այսպիսի հուշ համերգներով, որտեղ ընտանիքի անդամները, գործընկերները եւ նրա արվեստը արժևորող մարդիկ խոնարհվում են, երաժշտության միջոցով վերապրելով այն լույսը, որը նա թողեց իր արվեստով։ Հասմիկ Թումասյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։